Սխատլես բարջուկի բերիցիս դասեղմարելուլ բատոմիս մուսիկալուր ծենտչի սակոմոգմետո կոնցերտի թրամեց ացե դայից գպա մուզարձ կադավ դվելի օպերացի էս չերդեպա մեզ անեմիա դավուտ գինդա։ Սակոմոգմետո կոնցերտի Ես արի սակվել մոգմեդո կոնցերտի, ռոմելից տարդեպա կետի սաջարոս կոլիս մեոտխը կլասիս մոսցավլը բաճուկի բերիձիս դասախմարը բլատ։ Մե մինդա խելաս ումորչիլ էսատ կտխովոտ, ռոմ սիկետը, դա սիկետիս կետևա, կացոբրիոբիս շենարջունեբիս էրթադերտի շանսիա, չույնս խելջիա պատարած խրացլիս բաճուկիս սիցոցխլ է, ամիտոն կտխովտ, նուդայի զարեպտ, մոբրձանդիտ էկուսած է բենձես կուլտուրիս սախշի, դա շեիձինետ բիլետեպի, դա կծամդետրոմ սիկետը աթմագած դա ասմագատ ուկան դագի բրունդեպատ, սիկետը գադամդեպիա, կոյլ մոգմեդեպա գադամդեպիա, դա մեմ ագտքենի իմետիք։